Ամեն մարդ իր հետքն է թողնում այս կյանքում, կարճ կամ երկար, բարի կամ ոչ այնքան, երբեմն շատ աննշան, իսկ երբեմն էլ խորը։ Իսկ ինչ է թողնում իրենից հետո արվեստի մարդը։ Գեղեցիկ ու լուսավոր մի ուղեծիր, որի պայծառ արկայծումները հավերժ կայցկլտում են արվեստ կոչվող տիեզերքում ու ջերմացնում մեր հոգին։ Շիրվան Մկրչյան 4 դասանում է երբ սովորում, նկարում էի բոլոր ժամերին։ Ուսուցիչները չէին կարում կանգնացնել, բոլոր առարկաներից էլ երկուս էի նշանակում։ Այսպես նկարելով, մինչև 6-րդ դասարանը նկարելով գնացի։ Լավ գնահատականներ չէին նշանակում, բայց 6-րդ դասարանում մաթեմատիկայից հենց գյուտանման բաներ էի անում, որ ինչպես երկանիշ, երանիշ թվերները արագ բազմապատկելու բանավոր մնել։ Էլի մաթեմատիկա այս երկուսը էի նշանակում, քանի որ իմ ուսուցիչները ընդամենը տարական կրթություն էին, չէին ընդունում։ Հետո բարեկամներից մեկը առաջարկեց, որ նկարներս տեսնելուց հետո Բաքվում իրացանոտ ժողովրդական քանդակագործ Ջալալ Կարյակդու արվեստանոցում սովորեմ։ Եվ մեկնեցին դպրոց ավարտելուց հետո, մեկնեցին դեղ, մի հրաշալի ուսուցիչ էր, ինքը շուշեցի էր, նախիններ Պարսկաստանից էին եկել, ազգությամբ պարսիկ էր, սովորեցնում էր ազատ ստեղծագործել, առանց կաղապարումների, շատ հետաքրքիր մարդ էր։ Մի տարի, տարուկես ընդեղ պարապելուց հետո եկա Երևան, քարագործությունով, արձանագործությունով, խաչքարեր, օրնամենտացիան, շատ էր ինձ հրապուրում, սկսում էի դրանով զբաղվել, իսկ հետագայում, որ 1986-ի ուսուցիչները Սովետական Միության մեջ անվանի վարպետներ էին, Համայակ Ավետիսյաններ, Անատոլի Պապյաններ, իսկ հետագայում, որ 1986-ի արդեն ծանոթացա գույների հետ, եթե տեսա գույներն ավելի հրաշալի են, այդ տեղից էլ սկսվեց իմ գեղանկարչությունը։ Ինչ է նկարը նկարչի համար։ Հարազատ էակի պես մի բան, որը միշտ իր կողքին է, իր աչքի առաջ և իր սրտում։ Դա նաև իր կյանքն է, հատված առ հատված, շերտ առ շերտ, ակնթարթ առ ակնթարթ։ Այս մարդին, որ տեսա այդ տղուն, ես ինքս առաջարկեցի նկարեմ, ամբողջությամբ պետք է սկյաժ էր, աչքերը մուկ դեմքի վրա, հանդուգն այսպիսի բնավորություն ուներ։ Եվ սկսեցի նկարել, երբ ես ինքս մտածեցի, որ պետք է այնպես նկարեմ, որ դեմքը լուսավոր լինի, ամբողջ կտայի վրա այդ աչքերը լավ ցայտուն երևա։ Հին վարպետների հարաբերություններով նկարեցի, որպեսզի ինքս ինչ չդավաճանեմ, և սկսեցի այն 3 գույնի օրենքներով հարաբերությունները։ Իսկ ինչը ձեզ հրապուրեց, գրավեց այս դեմքին։ Հենց աչքերը, աչքերը հրապուրեց, հետո այդ կյաշ իր դեմքի վրա մեկ էլ սիպտակ մի բան էր քցուզին, և այդ բանը ինձ թվում է, որ հաջողվեց, և ինքնը շատ հավանեց։ Այս նկարը մի քանի անգամ ցուցադրվեց, իմ հավանած նկարներից է, աշկինը իմ հարազատներից է, ինձ պահե մեծացրել է, ես որդեգիր եմ եղել, ինքը որբ է եղել, ծնողներին եղերնի ժամանակ մահացել են, սպանել են, և ինքը որբ է եղել, ուրիշի դռանը մեկ տարբեր բարեկամներ տարել են, պահել են, մեծացրել են, ամբողջ կյանքում տխուր էր։ Նկարելու ժամանակ ես աշխատեցի, որ այնպես անեմ, որ այն եղերնը իր դեմքում, իր հոգու մեջ նստվածքը երևա։ Իսկ ընտանիք այդպես էլ չունեցավ ինքը։ Չէ, երեխա չունեցավ, ընտանիք ունեցավ, ամուսին ունեցավ, երեխա չունեցան, հետո ինձ որդեգրեցին, մեծացրին, այդպես էլ խորձերությունը մինչև պահեցի, մեծացրի, հողին հանձնեցին,
Էլի որոշեցի, որ գունային հստակ մազոկներով արտահայտեմ իր այս հոգու մեջ նստած անրությունը, էլի երևո։ Ցավը վիշտ է, այս ամեն ինչը արտահայտված է դեմքին։ Շատ վշտոտ տխուր տեսք ունի։ Աղջկանս դիմանկարն է, 20 տարեկանում նկարեցի։ Այստեղ ես խնդիր դրի, որ կարողանամ իր երեխայի նման անմեղություն ու ազնվություն ու ցուցադրեմ։ Եվ ինքը հակել էր այդպես այդպիսի գեղեցիկ շոր, ամառային շորեր, գեղանկարչական էր։ Եվ միաժամանակ պահպանեցի գտավի ընդհանուր մակերեսի գունային հարաբերությունները։ Եվ լույս կա, լուսավորություն։ Եվ լուսավորություն, այո։ Ինձ թվում է, որ ստացվեց այդ երեխայական անմեղությունը իր։ Ինչպիսի զգացողություն է դա նկարելը, զարմանալի, անսովոր, անզուգական, պահ, որը երևի թե ուրիշ ոչ մի տեղ չես զգա կամ գտնի, ու երևի թե տարիներն ու ժամանակն անզոր են փոխել դա։ Ես այդպես եմ զգում, որ ես արվեստն եմ, արվեստը Շիրվանը։ Նկարելու պրոցեսում ամբողջությամբ մոռանում եմ ինձ, տարվում եմ, զգացմունքը, ինձ զգացմունքն է էմոցիան, հիմնականում արվեստի արժեքն է ինձ հրապուր է, եթե արվեստ բանը, նկարը արվեստի արժեքը չունի, չի ապահովել, այն նկարը ես չեմ պահում, վերացնում եմ, առաջի հերթին նա պետք է արվեստի արժեքն ունենա կտավի մակերեսը, գունային հարաբերությունները, գծային շարժումը։ Այ օրինակ այդ դիմանկարը, որ նկարում էի, նստեց, պետեր նկարել, նայեցի, ասի, ինչպես պիտի նկարեմ դրան։ Հետո նայեցի, տեսեմ, գլուխը աչքից շատ ծանր եղավ, մտքովս անցավ, ասի, տեսես, քանի կիլո կլինի դրա գլուխը։ Եվ հետո սկսեցի նկարել, հիմա նկարում եմ, ընթացքի մեջ արդեն ես կիլոգրամի վրա եմ աշխատում, կարծես թե։ Ինչպես անեմ, ասի, որ ինքը շոշափելի լինի, շատ կենթանի լինի, զանգվածը կենթանի լինի։ Եվ սկսեցի կտավի վրայից օդը մաքրել, շղաշմղաշ չլինի, ծեփածը լինի, այնպես զանգվածով լինի, շունչը գնագա։ Այդ նկարելուց հետո կարծես թե ինչ հաջողվեց, հիմա ոնց որ իրա գլուխը կտրես, տանես ես նկարի վրա, այն ձևի բան էր։ Հետո ակամայից այն Շեքսպիրի մի խոսքը մտքովս անցավ, այն որ ասում է, վրձնի նկարածը գրեթե նույն մարդն է, ասի, ահա, էդի լավ բան էր, ասի, երևում է, որ ինձ հաջողվեց։ Ինչու է նկարում նկարիչը, ինչու է փորձում ստեղծել իր գույնը, իր գիծը, իր կերպարը, ինչ է դա, ինքնադրսևորման միջոց, ինքնահաստատման անվերջանալի ուղի, թե հոգու պահանջ, որը վաղուց արդեն օդի ու ջրի պես անհրաժեշտ մի բան է դարձել։ Չնկարել չեմ կարող, որովհետև կարծես թե ինձ մոտ կենսական պահանջ լինի։ Երբ մի քանի օր չեմ նկարում, կարծես թե հիվանդանում եմ, չեմ կարողանում, ամեն օր պիտի նկարեմ, եթե հանկարծ չեմ նկարել, դուրս եմ գալիս, այդ ինչ ճեպանկարներ եմ անում, կավիճներ եմ պահում մոտս, քարերի վրա, որ միշտ ուրեմն ընթացքի մեջ լինեմ։ Եվ ես ինքս հիանում եմ այն ճեպանկարների շարժումներից, մարդկային դիրքերից, դրանց, որ նայում եմ, հրճվում եմ ինքս։ Դիմանկար, ինչ է այն իրականում, դեմք, կերպար, թեյություն, ինչն է հուզում նկարչին, ինչն է փորձում նա բացահայտել, գտնել, հայտնաբերել։ Դիմանկարի մեջ նստած նատուրան ինձ թելադրում է, թե ես ինչ պիտի նկարեմ, ոնց պիտի նկարեմ։ Այ օրինակ այն նկարը, որ նկարում էի, մի շատ գեղեցիկ կին էր, վիզը, գլուխը, ասի ինքն էլ գեղանկարչական էր, ասի գեղանկարչորեն նկարեմ սրան։ Երբ ես սկսեցի գեղանկարչական բաներն անել, տեսա, որ գունամոլության հետևից եմ ընկնում, ասի այդպես չի լինի, բա դրա գեղեցկությունը, գլխի համաչափությունը, պրոպորցիան, այնքան սիրուն կին էր,
կարևոր էր գրկել, գրկիտման ասնել։ Շատ եղեցիկ էր։ Եվ հետո այդպես էլ ստացվեց, ինքն էլ շատ հավանեց։ Եվ գեղանկարչականը պահպանվեց, եւ զանգվածը պահպանվեց նյութականությունը։ Կերպարների մեջ մարդու բնավորությունը Երևա էլ դեմքին։ Իրա դեմքին Երևա, բայց ֆալշ չլինի էլի։ Պետք է միշտ արվեստի արժեքը պահպանվի, գույնը նյութականանա, նյութի հետ, տոնի հետ հանդես գա, որպեսզի ներք չկարդացվի։ Այսպիսի բաներ, հարաբերությունները, երբեմն եթե նատուրան նուրբ է լինում, գույները նուրբ հակադրություններ եմ դնում։ Եթե տեսնում եմ, որ տղամարդ է, ասենք, մի քիչ կոպտավուն բաներ կան, այստեղ հակադրությունները, երկու հակադրություն, որ դնում ես, արդեն բինդ ալնում էլի։ Ձևի։ Իսկ ինչ է արվեստը խոշոր հաշվով, աշխարհ, որտեղ իրականանում են ստեղծագործ մտքի ու հոգու բազում-բազում ճախրանքները։ Աշխարհ, որտեղ արվեստի մարդն այնքան ազատ է զգում իրեն, և որտեղ ամեն ինչ այնքան հարազատ է ու սրտամոտ։ Արվեստի աշխարհը շատ մեծ, անսահման է։ Մեծ նկարիչներն այնքան են ասել, իրանց կարճ են ասել և լավ են ասել, որ կարծես թե ավելացնելու բան չունի, բայց այնքան անսահման է, որ ամեն մեկը յուրովի է գտնում։ Այ օրինակ արվեստը շատ է պահանջում խորը գիտակցություն։ Լավ համաշխարային արվեստին պետք է ծանոթանաս, լավ ուսումնասիրես, եթե քիչ է գիտելիքները, նկարը շուտ ավարտվում է։ Իսկ երբ խորը գիտելիքները ձեռք բերում, հասունանում է նկարիչը, նկարը միշտ կիսատ մնում։ Թվում է թե կիսատ մնաց։ Սա այդպես է, նկարը չի ավարտվի, անդադա է ժամանակի հետ քայլում է։ Ասենք իմպրեսիոնիզմ, որ վերցնում ես, նա միանգամից խո չստեղծվեց։ Նաև վերածնունդից կամաց-կամաց աստիճանաբար ժամանակի հետ փոխվելով շոշափելիության աստիճանը հասավ, Վելասկեսով անցավ, մեկ էլ հասավ, էլ դիտողը արդեն կստացել էր, չէր սիրում հինը, ուզում էր նոր բան, օդմակրվել է, այդպես ծնվում են արդեն, ժամանակը ծնում է արդեն իրա մարդուն, իրա նկարողին։ Եվ այդ ժամանակ հանդես եկան այդ նկարիչները, իմպրեսիոնիզմը, որը օդ մաքրեցին, շոշափելիությունը բարձրացրին, գունային մաքուր գույները շատ ներկեցին, լիսիրովկա, միսիրովկա, բոլորը հանեցին և դարավ էսի մի հրաշք արվեստ։ Երբեմն, երբ տարիներիդ բարձունքից շրջվում ու նայում ես ետ անցածդ ուղուն, ակամա հարց ես տալիս ինքդ քեզ, իսկապես երջանիկ ես քո կյանքով, կոնտրաստ մասնագիտությամբ, քո ճակատագրով, մանավանդ եթե դա արվեստի մարդու կյանքն ու ճակատագիրն է։ Ես շատ գոհ եմ, որ նկարիչ եմ, եթե նկարիչ չնեի, չեմ պատկերացնում ինչ պիտեր լինեի, բայց մի բանից գոհ չեմ, որ երիտասարդ ժամանակ այդքան էներգիայով թափով նկարում էի, այսօրվա գիտակցությունը չկար։ Նա պարզապես հանպատրաստից նկարում էի, երեխայի նման էր, բայց էմոցիայով զգացմունքով նկարում էի, այս հիմիկվա, որ իմացողությունը, որ ինչ-որ արվեստն է պահանջում, ես եմ պահանջում ինձանից, այն ժամանակ կուզեի լիներ, այդ ժամանակ արդեն ինչ էր կանեի։